Բարև ձեզ բարեկամներ։ Ֆինանսների նախարարությունը վարչական իրավախախտման համար նշանակել էր 250,000 դրամի չափով տուգանք Երևանի գարեջուր Փակ բաժնետիրական ընկերության տնօրեն Աշոտ Բաղդասարյանին։ Բաղդասարյանը դիմել էր վարչական դատարան, պահանջելով վերացնել ֆինանսների նախարարության այդ որոշումը։ Նա փաստարկում էր, որ առաջինը վիճարկվող որոշումը հրապարակվել է նիստում, որի ժամանակի եւ վայրի մասին իրենք չեն տեղեկացրել, եւ դրանով խախտվել է լսված լինելու հայցվորի իրավունքը։ Երկրորդ, բացակայել են վերստուգման անհրաժեշտությունը հիմնավորող հանգամանքները եւ արգելելով վերստուգումը ինքը դրսեւորել է իրավաչափ վարքագիծ։ Իսկ իր նկատմամբ վարչական հարկադրանք կիրառելով ֆինանսների նախարարությունը դրսևորել է ոչ իրավաչափ վարքագիծ։ Հայցվորը գտնում է, որ որոշումը անօրինական է եւ հայցը ենթակա է բավարարման։ Պատասխանողի ներկայացուցիչը փաստարկում է, որ առաջին հայցվորին վարույթի ժամանակի եւ վայրի մասին տեղեկացնելու անհրաժեշտություն չի եղել, քանի որ գրավոր բացատրությամբ հայցվորը խնդրել է գործի քննության ընթացքում հիմք ընդունել այդ գրավոր բացատրությունում վկայակոչված փաստարկները։ Երկրորդ, քրեական դատավարության օրենսգիրքը չի սահմանում վերստուգում նշանակելու մասին քննիչի որոշումը հայցվորին տրամադրելու կարգը։ Ինչ վերաբերվում է վերստուգում անցկացնելու անհրաժեշտությունը հիմնավորող հանգամանքներին, դրանց նշումը պարտադիր չէ։ Այնպես որ արգելելով վերստուգումը Երևանի գարեջուր ընկերության տնօրենը դրսևորել է ոչ իրավաչափ վարքագիծ եւ նրան վարչական պատասխանատվության ենթարկելը իրավաչափ է, իսկ հայցը անհիմն եւ մերժման ենթակա։ Դատարանն արձանագրում է, որ դատական նիստին պատասխանողի որևէ ներկայացուցիչ չի ներկայացել, չնայած որ պատասխանող կողմը պատշաճ ձևով տեղեկացված է դատական նիստի ժամանակի եւ վայրի մասին։ Պատասխանող կողմը մեզ չի ներկայացրել որոշմամբ ամրագրված ապացույցները։ Այդ իրողության հաշվառմամբ էլ դատարանը վարչական դատավարության անասկրքի 89-րդ հոդվածի հիման վրա որոշում է ասում վարչական գործով նշանակել նոր նախնական դատական նիստ։ Այդ ընթացքում դատարանը կուղարկի դատական ակտերի հարկադիր կատարումն ապահովող ծառայության համապատասխան կատարողական թերթ, եւ դրանից հետո նկատարկացվի դատարանի 2015 թվականի մարտի 16-ի ապացույց պահանջելու մասին որոշումը։ Ապացույցները կուղարկվեն կներկայացվեն դատարան, որից հետո մենք իրականացնենք համապատասխան քննարկումներ։ Բարի։ Վիճարկվող որոշումը հրապարակվել է 2015 թվականի մարտի 2-ի նիստում, ասում է այո։ Մարտի 2-ի նիստի ժամանակի եւ վայրի մասին այս որոշումը տեղեկացված եղել է թե ոչ։ Ձեր հայցադիմի պատասխանում մատնանշում եք, որ այս որ կողմի փաստարկն առայն որ բացատրություններ ներկայացնելու հնարավորություն չի ունեցել, գործի նյութերին ծանոթանալու հնարավորություն չի ունեցել, չի համապատասխանում իրականությանը, քանի որ ներկայացել է բացատրություններ տվել է նրան հասանելի են եղել մնացած բոլոր որակի նյութերը, ճիշտ է։ Հիմա ասում եք այս որ կողմը եկել է համապատասխան պաշտոնատար անձի մոտ 2015 թվականի փետրվարի 23-ին, ճիշտ է։ Իրենից վերցրել եք բացատրություն, հնարավորություն ընձեռել եք վարչական վարույթի հետ վայրի նյութերին ծանոթանալ։ Ձեր ներկայացրած դատարանի որոշումը հիման վրա ներկայացված պատերում, հաստատների վարչական վարույթի նյութերում կա բացատրություն վերցնելու մասին արձանագրություն տվագրված 2015 թվականի փետրվարի 29-ին։ Ֆինանսների նախարարության իրավաբանական վարչության հայցային աշխատանքների զբաղության բաժնի գլխավոր մասնագետը Կարապետյանս բացատրություն վերցրեցի Արմեն Ժորայի Սողոմոնյանից, վարչական կրթությամբ աշխատում է հայ ֆինանսների նախարարության օպերատիվ հետախուզական եւ այլ բաժնում որպես գլխավոր օպերատոր։ Այս բացատրությունը, որը համարվել է վարչական վարույթի նյութ եւ ինչին հղում անելով ընդունվել է վիճարկվող ակտը, վերցվել է 2015 թվականի փետրվարի 25-ին,
Սա ասում է հայցվոր կողմը։ Եթե ասում եք, որ հայցվորը եղել է մարմնում քննարկմանը 2015 թվականի փետրվարի 23-ին։ Պատմական դատարան ուրեմն գործում արկայի արձանագրություններ արձանագրություններ 30.01.15 թվականի տրված, կազմված և 02.02.15 թվականի։ Դրանք վերաբերում են այն հանգամանքին, որ ստուգումները ներկայացրել ընկերություն, վերստուգում կատարողանը հանրագիրը ներկայացնել վերստուգում կատարելու համար, սակայն ընկերության ղեկավարը հրաժարվել է փաստացի ստուգում սկսելու վերաբերյալ հանրագույն գրառում կատարելու մասին։ Այդ արձանագրությունների հիման վրա վարույթ է հարուցվել, արձանագրությունների հիման վրա անձին հրավիրել է քննարկումների փետրվարի 23-ին անձը եկավ իր դիրքորոշումը հայտնեց գնաց։ Բայց դրանով վարույթը չի ավարտվել, որովհետև ըստ ձեր ներկայացնած փաստաթղթերի դրանից 2 օր հետո վերցրել եք բացատրություն, այսինքն վարույթն իրականացնող պաշտոնատար անձը վերցրել է բացատրություն։ 26.02.2015 թվականին վերցվել է բացատրություն խոշոր քարտվճարողների հարկային տեսչության աշխատակցից Մկրտիչ Հունուսյանից։ Այդ խոսքս վերաբերում է 2 բացատրությունների, որոնք վարչական վարույթի նյութերը։ Այս փաստաթղթերը ասում են եղել այսօր կողմը։ Կարող է ինքը դրանց ծանոթանալ։ Ունեցել է թե հնարավորություն։ Պատմական դատարան նկատում նաև, որ 23-ին հրավիրել արկայի մարմին, 25-ին և 26-ին կազմած բացատրությունները չէ։ Ոնց է փաստում, որ այսօր կողմը հնարավորություն ուներից իր կարող է օգտվել ծանոթանալու վարչական վարույթի նյութերին, դրանց շուրջ իր դիտարկումները ներկայացնելու տեսանկյունից։ Պատմական դատարան ես նշելով այդ հանգամանքը հիմա եղել եմ այն կարծիքին, որ նա մինչև այդ բացատրությունները ընկերության հարկային մարմնի պաշտոնական անձանց վերցած բացատրությունների գործում եղել են այլ արձանագրություններ, որոնք հիմնավորում են, որ կազմակերպության ղեկավարը արգելել է ընկերությունում կատարել վերստուգում, նրանց չի տրամադրել համապատասխան պայմաններ և պահանջող փաստաթղթերը։ Այս վիճարկող որոշման մեջ մասնավորապես առաջաբանում նշված է, որ համապատասխան պաշտոնատար անձը քննելով 02.02.2015 թվականի վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրությունը, որի հիման վրա այդ վարույթը հարուցված է, կից նյութերը, մասնավորապես ինչ-որ գրություններ, նույն վարչության և ֆինանսների նախարարության խոշոր հարկ վճարողների հարկային տեսչության ծառայողների բացատրությունները, այսինքն որոշումն ընդունելու համար համապատասխան պաշտոնատար անձը հիմք ընդունել նաև իր կողմից ընդգծված բացատրություններ, որոնք ըստ էության, որոնց այսօր կողմը չի ծանոթացել, ամենետ հնարավորությունը չի ունեցել, ճիշտ եմ հասկանում։ Բացի այդ, այստեղ նշված է նաև, որ Երևան գարեջուրի թիվս մնացածների հաշվի առնվել նաև Երևան գարեջուր փակ բաժնետիրական ընկերության գլխավոր տնօրեն մեր գործող այսօր Աշոտ Բաղդասարյանի կողմից ֆինանսների նախարարին և ստուգող խմբին ուղղված գրություններն ու դրանց պատասխանները։ Հարց. Այն գրության մասին, որ անընդհատ այսօրը շեշտում է, որ դեռևս 22.01.15 թվականին, այսինքն այն օրը, երբ որ հանձնարարագիրը հանձնվել է տնօրենին, գրությամբ պատասխանի ակնկալիքով լինել է ֆինանսների նախարարին և ըստ վիճարկվող ակտի դրա պատասխանը ևս այն ընդունելու համար հաշվի առնել։ Այդ պատասխանը այսօրի երբ է տրամադրվել։
400 արդյոք գրված ժամանակատար վերաբերյալ վերստուգում նշանակելու մասին նշված է, որ ոչ թե գտնագրի ստուգում է, այլ վերստուգում է նշանակվել, միևնույն ժամանակ նշանակության մեջ նշված է, որ վերստուգման որոշումը տրամադրելուն հարցին քրեական դատավարության օրենսդրություն նման կարգ չի սահմանում։ Այսինքն սա այդ գրության պատասխան։ Ես կարող եմ հասկանալ, որ սա այս ինչ որ դուք հիմա որոշակի առումով ցիտեցիք եւ մատնանշեցիք, սա այս օրի Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարին հասցեագրված 2015 թվականի հունվարի 22-ի դիմումի պատասխան։ Ամեն դեպքում գրության պատասխանում նշած է ամսաթիվը եւ այդ գրությունը։ Լավ։ Վարչական վարույթի նյութերում ճիշտ ասած ես չգտա այն փաստաթուղթը, որից կարելի է բխեցնել, որ ֆինանսների նախարարին հասցեագրված դիմումը նախարարի կարգադրությամբ դրան պատասխանելու հանձնարարություն տրված է մեկ այլ պաշտոնատար անձի։ Ամենայն դեպս վարչական վարույթի նյութերում դա չկա։ Բայց ամեն դեպքում այս հարցս հետևյալն է, այս փաստաթուղթը, որի մասին խոսում ենք որպես պատասխան, երբ է հանձնվել հայցվոր կողմի։ Եթե իհարկե հանձնվել։ Կարող են փաստել, որ չկա հանձնվերաբերյալ ապացույց վարչական վարույթի նյութերում։ Սա վարչական վարույթի նյութ է։ Պատասխան դատարան, այդ դրությունը բնականաբար ուղարկվել է կողմը, այդ ասենք Բայց չգիտեք, հանձնվել է, չի հանձնվել, երբ հանձնվել։ Ես մտածում եմ, որ պարտադիր հանձնվել է։ Լավ, դուք մտածում եք, որ պարտադիր հանձնվել է։ Հաջորդ հարց։ Այդ ձեր պատասխանումները մատնանշել եք այն, ինչ որ նշել է Կ. Պապոյանը, որ որոշումը տրամադրելու հետ կապված խնդիրը քրեական դատավարության օրենսգրքով կարգավորված չէ, այսինքն կարգ չի սահմանում որոշման տրամադրման մասին։ Հիմա հարցս վերաբերելու է հետևյալին։ Այև որ վերստուգման հանձնարարագիր է հրապարակվում եւ հղում դրա մեջ արվում վկայակոչվում է նաեւ քննիչի որոշումը։ Այդ պահից սկսած ինչ իրավարաբերությունների մեջ պետք է գտնվեին վարչական մարմնի աշխատակիցները, վարչական մարմինը իդեմս իր պաշտոնատար անձանց եւ տնտեսվարող սուբյեկտը իդեմս իր տնօրենը։ Ինչպիսի իրավարաբերությունների մեջ պետք է լինեն քրեական, քաղաքացիական, վարչահրամայական։ Որ վարչական իրավահարաբերություններ սկսվելու, այսինքն հանրային չէ, ոլորտի իրավահարաբերություններ ծագելու այդ հանձնարարագրի հրապարակման պահից։ Այդ դեպքում ինչ կապ ունի քննիչի որոշման հանձնման հետ կապված քրեական օրենսգիրքը կամ քրեական դատավարությունը կամ քրեական ոլորտը կարգավորող նորմատիվ ակտերը որևէ կարգ սահմանում են թե ոչ։ Չէ՞ որ վարչահարության հիմունքների եւ վարչական ոլորտի մասին օրենքը, ստուգումների կազմակերպման եւ անցկացման մասին օրենքը հնարավորություն օբյեկտիվորեն տալիս են տնտեսվարողին ծանոթանալու են բոլոր նյութերի հետ, որոնց առնչությամբ պետք է ծագի իրավարաբերություն հանրային իրավունքի ոլորտում վարչական մարմնի եւ իր միջեւ։ Պատվական դատարան, ուրեմն վերստուգում անցկացնելու համար հանրային մարմնի ղեկավարը հանձնարարագիր է հրապարակել եւ վերստուգման հիմքը դա ստուգող տեսուչների համար հանձնարարագիրն է։ Իսկ հանձնարարակումներ կոնկրետ նշվում է ինքը, ինչն է ստուգումների մասին օրենքը եւ քննիչի որոշումը։ Քննիչի որոշումը գտնվում է քրեական գործում, իսկ քրեական գործից մենք հնարավորություն չունենք որևէ փաստաթուղթ դուրս բերել։ Իսկ որտեղ է իմացել, որ քննիչը որոշել է, որ պետք է վերստուգում իրականացնել։ Հանձնարարագիր։ Իսկ հրապարակողը որտեղ է իմացել։ Քննիչի որոշումը։ Ասում եք, քննիչի որոշումը գտնվում է քրեական գործի նյութերում, ասուչի որևէ մեկի։ Հարց են տալիս։ Ասուչի ստուգողների։ Իսկ ում է ասում։ Հանձնարարագիր հրապարակողին ասում է։
Այսինքն քննիչը որոշումն ուղարկել է հանձնարարակի հրապարակողին, ինչից հանձնարարակի հրապարակողը հասկացել է, որ պետք է հրապարակել հանձնարարագիր քննիչի որոշման հիմքով վերստուգում իրականացնելու համար, ճիշտ եմ հասկանում։ Չի նշանակում արդյոք, որ վարչական մարմինը, այսինքն իդեմս ղեկավարի ունեցել է քննիչի որոշման օրինակ։ Եթե չի ունեցել, ոնց է հանձնարարագիր հրապարակել։ Եթե ունեցել է, նշանակում է իր տիրապետության տակ եղել է, այդ դեպքում ինչն է եղել խոչընդոտը, որ այցվորի խնդրարկած որոշման պատճենը ղեկավարի ուղղված գրությամբ հանձնվել այցվորը, որտեղ այդ արգելքը, եթե ընդունենք, որ պետական մարմինը ղեկավարվում է բացառապես սահմանադրությամբ եւ իրականացնում է նա այն ինչը որ օրենքով ամրագրված է, ուզում եմ տեսնեմ այդ արգելքը, ինչն է կանգառը։ Արգելքը, ճիշտ ասած, արգելքը արդեն քննիչի մասին ասել է, որ քրեական դատարկ օրենսգրքով որոշումը կողմին հանձնելու որևէ կապ չի սահմանում, այսինքն բայց կողմը քրեական դատավարության օրենսգրքի կամ քրեական գործի շրջանակներում չի ուզել այդ որոշումը պատճառել։ Օբյեկտիվ իրականության մեջ եկեք ես մի զարհուրելի օրինակ բերեմ։ Ենթադրենք հանձնարարագիրը հրապարակվում էր, հղում էր արվում քննիչի որոշմանը, որպեսզի որոշումը օբյեկտիվ իրականության մեջ փաստացի գոյություն չունի։ Զարհուրելի օրինակ։ Տեսականորեն դոկտրինալ բան է անհնարին, բայց ընդունում որ չի բացառվում, որ այդպիսի բան կարող է լինել։ Արդյոք տնտեսվարողը չի կարող պահանջել եւ ստանալ փաստացի այն հիմքը, որը վկայակոչվում է վերստուգում իրականացնելու համար, որպեսզի համոզվի ներքուստ, հավատալով ստուգողների օրենքով սահմանված կարգով գործելու կանխավարկածին, ամեն դեպքում իր ներքին հանգստության համար արդյոք չի կարող ասել, այստեղ հղում կա քննիչի որոշման, ես խնդրում եմ ինձ տվեք, եթե չտաք այդ որոշումը, կնշանակի դուք չեղած որոշման հիման վրա ինձ մոտ ուզում եք վերստուգում իրականացնել, ինչի պայմաններում կստացվի, որ դուք գործելու եք անօրինական, ես էլ իրավունք ունեմ արգելել վերստուգում։ Կարար օբյեկտիվ իրականության մեջ մի զարհուրելի բան լինել տեղի ունենալ։ Չկա քննիչի որոշում փաստացի, բայց հողում արվում է այդպիսի որոշում։ Ես մտածում եմ այսպես, որ դա հնարավոր չի որոշում չլինի եւ հանձնարարում նշում է մասին։ Այ կարող եք ասել, այս այդ բացառման սկզբունքը որտեղից է գալիս, որ կանխավարկածից, որ օրենքից, որ եզրահանգումներից համոզմունքը ոնց է ձևավորվում։ Ստուգումների մասին օրենքի 5-րդ հոդվածով կոնկրետ սահմանվում է վերստուգումը երբ է կատարվում վարչապետի հանձնարարությամբ կամ քննիչի որոշմամբ։ Եվ եթե հանձնարարը նշվում է վերստուգում կատարելու մասին եւ միևնույն ժամանակ նշվում է նաեւ քննիչի որոշումը, հետեւաբար արկա է քննիչի որոշումը։ Լավ։ Նույն հաջողությամբ հանձնարարում նշվում է, որ հանձնարարել վերստուգում իրականացնել օրինակ Պողոս Պողոսյան, հարկային տեսուչ Պողոս Պողոսյան։ Տնտեսվարող վերստում հանձնարարագիրը Պողոս Պողոսյան, դուք եք ասում այո, ես եմ։ Ու կարելի է ձեր անձը հաստատող փաստաթուղթ պատասխան։ Չի կարելի, որովհետև եթե հանձնարարում նշված է Պողոս Պողոսյան ու ես եմ եկել, ուրեմն ես եմ Պողոս Պողոսյան։ Կարելի է այդպես մտածել։ Ուրեմն նշանակում է տնտեսվարողը իրավունք ունի հավաստվել այն ինչ որ հանձնարարում նշված է եւ ովքեր որ նշված են, արդյոք այն ինչ որ նշված է ճիշտ է եւ արդյոք ովքեր որ նշված են ճիշտ մարդիկ են եկել։ Ճիշտ է։ Բայց ամեն դեպքում դա մի տեսակ անմատերի չի, որտեղ բնական է, եթե ստուգող տեսուչից պահանջվի անձը հաստատող փաստաթուղթը, բնական է նա կներկայացնի, իսկ ինչ հրավերում է քննիչի որոշմանը, ապա քննիչի որոշումը դեպքում տրամադրում է քննիչի որներ գծել է, որ չպետք է տրամադրել։ Իսկ այդ քննիչի որոշումը ի վերջո դառնալու է այս վարչական վարույթի հետ։ Ինձ թվում է, այստեղ վարչական վարույթի նյութը դա հանձնարարագիրն է, հանձնարարագրով է հանձնարարել ստուգում, վերստուգում կատարելու համար։
եւ հանձնարարի միայն արկայություն ինձ թվում է բավական է, որպեսզի ինքնություն կատարվի Բարի, դիրքորոշումը հասկանալի է եւ եւս մեկ այլ։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 182.1 հոդվածի դիսպոզիցիան, որ դենց ընթերցում եմ, ստացվում է, որ այդ դիսպոզիցիայից կամ մի քանի արարքներ, որոնցից որևէ մեկի կամ մի քանիսի կատարման դեպքում տնտեսվարության ղեկավարը կարող է ենթարկվել նույն հոդվածի սանկցիայով նախատեսված վարչական հարկադրման։ Մասնավորապես, ոնց որ ստացվում է, որ կամ տնտեսվարողի ղեկավարը ստուգում իրականացնող պաշտոնատար անձի օրինական պահանջները չպետք է կատարել, կամ տնտեսվարող սուբյեկտի ստուգվող ստորաբաժանում նրա մուտք գործելը պետք է արգելեր, կամ ստուգման նպատակներին անմիջականորեն առաջվող փաստաթղթեր, տվյալներ եւ այլն չտրամադրեր, կամ օրենքով սահմանված կարգով իրականացնող ստուգումների ընթացքին որևէ այլ ձևով խոչընդոտեր, կամ էլ կապարակնքված կամ այլ կերպ կնքված տարածքներ կամ գույքի պահպանություն չիրականացնել։ Հիմա այս վիճարկվող ակտով որ գործողության համար անձ է ենթարկվել պատասխանատվություն։ Տնտեսական սուբյեկտի ղեկավարը հենց ամենասկզբից է հանձնարարագիրը ստանալուց նա հրաժարվել է վերստուգում փաստաթղթի ստուգելու ամսաթիվը հաստատել վերաբերյալ չորարվել, որը բանից պետք է վերստուգումը կատարվի։ Այսինքն ինչ գործողությունն է, այդ գործողությունը խոչընդոտել է, ինչին է խոչընդոտել։ Վերստուգում սկսելու։ Ստուգում սկսելուն է խոչընդոտել։ Փաստացի վերստուգում սկսելուն է խոչընդոտել, բացի դա նաև բնականաբար չի տրամադրել պահանջող փաստաթղթեր։ Ձեր որոշումը, որը վիճարկում այս կողմը, այսպիսի միտք է գրել։ Հիշյալ հանձնարարագիրը ստանալուց հետո Աշոտ Բաղդասարյանը ստուգում իրականացնող պաշտոնատար անձի օրինական պահանջները չկատարելու և ստուգման նպատակներին անմիջականորեն առնչվող փաստաթղթեր չտրամադրելու դիտավորությամբ։ Իդեպ այդ հոդվածի դիսպոզիցիայով երկու կոչվածած մտքերը առանձին գործողություններ են։ Ստեղ դուք ըստ ձեզ տեսել եք այդպիսին կատարելու դիտավորություն, այսինքն դեռ գործողությունը չկա, բայց հնարավոր վտանգ կա։ Դուք եք նշեցնում եք չկատարելու և ստուգման նպատակներին անմիջապես առնչվող փաստաթղթեր չտրամադրելու դիտավորությամբ, այսինքն վարչական մարմինը հասկացել է անձի վարքագիծը, ապագայում կատարվելիք զանցանքներից որևէ մեկի կամ երկուսի առումով և շարունակություն կա։ Պետական մարմնի հանձնարարագրով իրենց լիազորությունների շրջանակում ստուգումներ իրականացնելու իրավասության օժտված ՀՀ ֆինանսների նախարարության վերհիշյալ ստորաբաժանումների ծառայողների արգելել է անցկացնել այսինչ հանձնարարագրով սահմանված վերստուգումը։ Այդ վերստուգումը, որ արգելել է, ինչ գործողություններով արգելել, չի թողել մոտ գործարան կամ վարչական շենք, ինչ արել։ Հանձնարարագրում վերստուգում փաստաթղթ սկսելու ամսաթվի հաստատող ստորագրություն չի տրվել, մեկ, և դրանից հետո չի ներկայացրել նաև պահանջող փաստաթղթերը։ Արգելել է։ Իսկ դուք փաստաթուղթ պահանջել եք։ Հավանաբար, անձին ենթարկում եք վարչական պատասխանատվության հավանաբար։ Ամեն դեպքում հանձնարարագրում այդ ստորագրության չնշելը, դա հենց ինքնին նշանակում է խոչընդոտել, այսինքն արգելել, որպեսզի ստուգողները ստուգում իրականացնեն։ Հացադիմում զարգացած թե փաստական հանգամանքները եւ թե ինտերնետ հիմնավորումները նույնությամբ պնդում են եւ դրանց հիմնականորեն անդրադարձավ այսօր խոսքում եւ ներկայացնում էի ինտերնետ հիմնավորումները եւ ծանոթանալով պատասխանողի ներկայացրած գրավոր պատասխանեն, ինչպես նաև դրանքից ներկայացված ապացույցների պնդում եմ այս դիմումս նույն հիմքերով։ Հարկային պարտավորության ճշտումը հաշվի
դրությունների հաշվարկների ու այլ հասարակների արժանավորությունը բարձրելը կարող է լինել վերստուգման նպատակ, այն դրականաբերությունից հանդիմանք չէ։ Արկային պարտավորությունները ճշտելու նպատակով ընկերությունում նույն ժամանակահատվածից ստուգում արդեն իրականացվել է, որի արդյունքները վիճարկվում են դատական կարգով։ Նման պայմաններում որոշողի իմաստազույգ չէ օրենքի պահանջի պահպանումը, այն է հանրահրաժում վերստուգման անցկացման անհրաժեշտությունը հիմնավորող հանգամանքները նշելը, քանի որ հասկանալի է, թե նախորդ ստուգման ժամանակ ստուգողները ինչ չեն կարողացել պահել, որը ճշտելու համար անհրաժեշտություն է առաջացել կատարել վերստուգում։ Անհասկանալի է նաև, թե ինչ է նշանակում վերջնական պարտավորության չափը ճշտել, որը նույնպես հանրահրաժեշտություն նշված չէ։ Արկային պարտավորությունը նախնական կամ վերջնական չի լինում։ Արկային լրացուցիչ պարտավորություններ կամ լինում են, կամ չեն լինում, իսկ դրանք ճշտելու համար, ինչպես արդեն նշվեց, ստուգում կատարվել է։ Ավելին, քրեական գործի քննության շրջանակներում նշանակվել է նաև դատահաշվապահական փորձաքննություն, որի արդյունքներով տրվել է եզրակացություն։ Պատասխանում նշվում է նաև, որ քրեական դատավարության օրենսգիրքը քննիչի վերստուգում նշանակելու մասին որոշումը տրամադրելու կարգ չի սահմանում միաժամանակ, իբր հերքելով այսօրի այն պնդումը, որ ֆինանսների նախարարին ուղղված հունվարի 22-ի գրությանը պատասխան չի տրվել, հիշատակվում է ֆինանսների նախարարության քննչական վարչության քննիչ Պապոյանի հունվարի 27-ի թող ամսագրված պատասխան գրությունը։ Նախ նշեմ, որ ընկերությունն այդպիսի գրություն չի ստացել։ Այդ գրությունը հասարակիրոջ պատշաճ հանձնելու ապացույց գոյություն չունի։ Նույնիսկ վարչական վարույթի ընթացքում Աշոտ Բաղդասարյանի կողմից փետրվարի 23-ին ֆինանսների նախարարության իրավաբանական վարչությունում նշվել է, որ գրությանը պատասխան չի տրվել։ Այդ ժամանակ նույնպես նշված պատասխանի վերաբերյալ որևէ տեղեկություն չի տրվել Բաղդասարյանին։ Անհասկանալի է, թե ինչու է ստուգումն արգելելու մասին ընկերության գրությանը պատասխանում քննիչը եւ խնդրող առարկա հարաբերությունների հետ ինչ կապ ունի քրեական դատավարության օրենսգիրքը։ Ընկերության եւ ֆինանսների նախարարության միջև տվյալ դեպքում ստուգման կազմակերպման անցկացման կապակցությամբ առկա են վարչաիրավական հարաբերություններ, որոնք կարգավորվում են վարչարարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին օրենքով, Հայաստանի Հանրապետությունում ստուգումների կազմակերպման եւ անցկացման մասին օրենքով։ Ընկերությունը հունվարի 22-ի գրությամբ հանդես է եկել որպես վարչական վարույթի մասնակից իրագործելով ստուգումների մասին օրենքով սահմանված իր իրավունքները, դիմելով ստուգում իրականացնող պետական մարմնի ղեկավարին։ Քննիչը, այդ թվում նաև ֆինանսների նախարարության քննիչը, տվյալ դեպքում չի կարող հանդես գալ ստուգում իրականացնող պետական մարմնի անունից։ Քննիչը գործում է բացառապես քրեադատավարական հարաբերություններում, քրեական դատավարության օրենքով սահմանված գործառույթների շրջանակներում։ Վերստուգումը արգելելու հայցվորի գործողությունը իրավաչափ է նաև հետևյալ տեսանկյունից։ Վերստուգում իրականացնելու համար վարչական վարույթը հարուցվել էր այն պահին, երբ վարչական դատարանում քննվում էր տվյալ ընկերության հարկային պարտավորություններին առնչվող մի այլ գործ։ Համաձայն օրենքի նախարարությունը պարտավոր էր կասեցնել վիճարկվող վարչական վարույթը, մինչև չկայացվեր դատարանի որոշումը։ Վարչական դատարանը նախագահությամբ Կարեն Ավետիսյանի Աշոտ Բաղդասարյանի հայցը բավարարեց։ Աշոտ Բաղդասարյանի հայցը բավարարել, համավեր ճանաչել վարչական իրավապահպանման գործի վերաբերյալ Հայ ֆինանսների նախարարության 2015 թվականի մարտի 2-ի թիվ 2799 որոշումը։ Բարեկամներ, մեր հաղորդումները դուք կարող եք դիտել Ֆեմիդա կազմակերպության ինտերնետային կայքում և Facebook սոցիալական ցանցում։